Ողջույն սիրելի աշակերտ։ Այսօր կխոսենք աշխատանքի մասին, բայց այս անգամ կքննարկենք աշխատանքը ջերմադինամիկայում։ Դասի ընթացքում կիմանանք, թե ինչ է աշխատանքը ջերմադինամիկական համակարգում, կհասկանանք կապը ներքին էներգիայի և ջերմադինամիկայի միջև, նաև կհասկանանք աշխատանքի պրոցեսի ֆունկցիան և գազային օրենքների աշխատանքի միջև կապը։ Վերհիշենք մեզ հայտնի երևույթ, երբ մենք ունենք գլան լցված գազով և փակված փականով, ապա այդ նույն գազը ճնշում ենք փականով, երբ փականը իջեցնում ենք ներքև։ Մենք արդեն գիտենք, որ մակրոսկոպական համակարգի ներքին վիճակը կարելի է նկարագրել մակրոսկոպական պարամետրերի միջոցով։ Այստեղից առաջանում են մի շարք հարցեր։ Այն է, ինչ է ուսումնասիրում ջերմադինամիկան, ինչ է աշխատանքը առհասարակ և ինչպիսին է այն ջերմադինամիկան, ինչպիսին է աշխատանքը գազային օրենքները ուսումնասիրելիս։ Միջև անդրադառնալը ջերմադինամիկային որպես ուսումնասիրվող գիտություն, եկեք խոսենք աշխատանքի մասին։ Որպեսզի անդրադառնանք աշխատանքի ֆիզիկական մեծությանը, եկեք խոսենք բառային իմաստի մասին։ Երբ ման են գալիս աշխատանքը համացանցում կամ օրինակ բառարաններում, ստանում ենք հետևյալ արդյունքը։ Աշխատանքը մտավոր ու ֆիզիկական լարում պահանջող մարդկային նպատակադիր գործողություն է, որևէ կարգի պարտադրված գործողություն, ջանք կամ ճիկ։ Այս ամբողջ բառային իմաստները բերում են նրան, որ աշխատանքը կատարվող մի գործողություն է, որից հետո մարդը հոգնում է կամ որևէ մարմին հոգնում է։ Անցնենք ֆիզիկական իմաստին։ Ֆիզիկայում աշխատանքը տեղաշարժի ուղղությամբ ուժի գործադրմամբ օբյեկտին փոխանցվող էներգիան է։ Ինչպես տեսնում ենք պատկերում, մենք ունենք 3 տարբեր երևույթներ, որոնք ըստ էության խոսում են նույն երևույթի մասին, այն է աշխատանքի։ Առաջին դեպքում մենք ունենում ենք գնդակի նետում, երկրորդ դեպքում առարկայի տեղափոխում և երրորդ դեպքում առարկայի հրում։ Բոլոր դեպքերում մենք ուժ ենք գործադրում որոշակի տեղափոխությամբ և կարող ենք այդ անվանել աշխատանքի երևույթ։ Խոսելով աշխատանքի մասին որպես ֆիզիկական երևույթ, պետք է պարտադիր նաև հաշվի առնել մաթեմատիկական տեսքը։ Ինչպես գիտենք, աշխատանքը հավասար է ուժի և տեղաշարժի արտադրյալին։ Ինչպես տեսնում ենք պատկերում, ան հավասար է F անգամ S։ Մեզ մոտ ան աշխատանքն է, F-ը ուժը և S-ը ճանապարհը։ Բնականաբար, եթե մենք 1 նյուտոնը բազմապատկենք 1 մետրով, մեր ստացված աշխատանքի չափման միավորն է 1 ջոուլ։ Եթե խոսում ենք ուժի մասին, որը որ գործադրվում է որոշակի անկյան տակ, այսինքն մեր ուժը և տեղափոխությունը միասին կազմում են որոշակի անկյուն, ապա այս բանաձևը ըստ էության մի փոքր փոխվում է, և մենք ունենում ենք վերջնական, որ մեր աշխատանքը հավասար է F անգամ S կազմված անկյան կոսինուսով, այսինքն աշխատանքը հավասար է F անգամ S կոսինուս ալֆա։ Անցնենք առաջ։ Հիմա, քանի որ մեզ արդեն ծանոթ է աշխատանքի ֆիզիկական իմաստը և մենք վերհիշեցինք աշխատանքի վերաբերյալ բոլոր մաթեմատիկական ներկայացումները, կարող ենք խոսել ջերմադինամիկայի մասին։ Վերհիշենք, թե ինչ էր ուսումնասիրում ջերմադինամիկան։ Ինչպես հայտնի է, ջերմադինամիկան ուսումնասիրում է մակրոսկոպական ջերմային երևույթներ, այսինքն մենք այստեղ խոսում ենք ջերմաքանակի աշխատանքի ներքին էներգիայի մասին։ Նախորդ մեր տեսանյութներում մենք ծանոթացանք ներքին էներգիային, հիմա կխոսենք աշխատանքի մասին, իսկ հաջորդ տեսանյութը կլինի ջերմաքանակը։ Հիմա ջերմադինամիկայում արտաքին ուժի ազդեցությամբ առաջացած էներգիայի փոփոխության չափը կարող ենք անվանել աշխատանք։ Ինչպես տեսնում ենք պատկերում, մենք ունենք 2 տարբեր դեպքեր։ Առաջին դեպքում մենք ունենք գազ, որը որ սահմանափակված է ինչ-որ ծավալով։ Երկրորդ դեպքում մենք բացում ենք մեր ունեցող պատնեշը և ստանում ենք մի ազատ տարածք, որտեղ գազը ազատորեն տարածվում է և մասնիկները ազատ շարժվում են ամբողջ ծավալով։ Այստեղ մենք հասկանում ենք, որ ներքին էներգիայի փոփոխություն տեղի ունեցավ, հետևաբար գազը կատարեց որոշակի աշխատանք։ Եկեք խոսենք այդ աշխատանքի մաթեմատիկական տեսքի մասին, փորձենք ստանալ ջերմադինամիկայում աշխատանքի մաթեմատիկական տեսքը։ Անցնենք բանաձևի ստացման։ Եկեք ստանանք աշխատանքի ջերմադինամիկական տեսքը։ Դրա համար վերհիշենք աշխատանքի պարզագույն սահմանման բանաձևը։ Մենք ունենք աշխատանք, որը որ հավասար է F անգամ S։ Եվ ունենք տեսք նմանատիպ, այսինքն, երբ որ մեր ուժը գործադրվում է որոշակի անկյան տակ, մենք պետք է հաշվենք նաև կոսինուս ալֆան։ Հիմա կքննարկենք դեպք, երբ որ մեր կոսինուս ալֆան պետք չէ, այսինքն այն հավասար է 1-ի։ Նկարենք այդ դեպքը։ Ունենք գլան, որի մեջ տեղադրված է գազ, սա մեր գազի մասնիկներն են, և երկրորդ դեպքում
մեր գլանի վրա գործադրվում էր։ Ուշ եւ ճնշումը փոխվում էր, նաեւ աշխատանքն է նույնպես փոխվում էր։ Մենք ունենում էինք ուրեմն 1 հատ ուշ այս կողմից եւ 1 հատ ուշ հակառակողությամբ, որը կնշանակենք F', սա F այստեղ։ Նույն բանը ըստեղության այստեղ է տեղ ունենում։ Այստեղ մենք տեսնում ենք, որ մեր ուշի ուղղությունը, այսինքն այդ անկյունը 0 է, հետևաբար cos α-ն 1 է, եւ մենք քննարկում ենք այն դեպքը, երբ որ մեր աշխատանքը պարզապես կախված է ուշից եւ բարձրության տեղափոխությունից, որովհետեւ այստեղ մենք ունենք h1 բարձրություն եւ այստեղ ունենք h2 բարձրություն։ Եկեք այս բանաձևը արտահայտենք h1 h2-ի միջոցով։ Կունենանք f հակագծերի մեջ h1 հանած h2։ Հիմա փորձենք մեր f-ը արտահայտել ճնշման տեսքով։ Ինչպես գիտենք ճնշման սահմանումից, մեր ճնշումը հավասար է ուշ միավոր մակերեսում, ազդող միավոր մակերեսի վրա ազդող ուժը մեզ մոտ ճնշումն է։ Այստեղից եթե f-ը արտահայտենք, այն կլինի p անգամ s։ Դե ինչ փորձենք այդ բանաձևը տեղադրել մեր աշխատանքի բանաձևի մեջ, կունենանք հետևյալ տեսքը։ Տեղադրենք s-ը փակագծի մեջ։ s h1 հանած s h2։ Ինչպես գիտենք, s h-ը իրար հետ դա ծավալն է, այսինքն ծավալը հավասար է մակերես անգամ բարձրություն։ Այսինքն կարող ենք արտահայտել ծավալի տեսքով։ Կունենանք p v1 հանած v2։ Քանի որ մեզ հետաքրքրում է ծավալի փոփոխությունը, այսինքն վերջնական ծավալը, այսինքն տարբերությունը վերջնական ծավալի եւ սկզբնական ծավալի, դելտա v-ն նշանակենք v2-ից հանած v1։ Այսինքն ըստեղության հակառակը։ Եվ քանի որ մենք ստացանք, որ մեր p-ն անգամ v1-ից հանած v2-ը աշխատանքն է, իսկ դելտա v-ն v2-ից հանած v1 է, որպեսզի ստանանք այս հավասարությունը եւ տեղադրենք, կունենանք -p դելտա v։ Փաստորեն սա արտաքին ուժի կատարած աշխատանքն է։ Այլ հոսքերով արտաքին ուժի կատարած աշխատանքը հավասար է -p դելտա v։ Իսկ եթե ուզում ենք ստանանք հենց գազի կատարված աշխատանքը, կնշեմ, որ գազի կատարված աշխատանքը նույնն է պարզապես դրական նշանով։ Այսինքն, մեզ մոտ աշտրիխը կլինի կատարվող արտաքին ուժի կատարվող աշխատանքը, եւ ան մեզ մոտ կլինի գազի կատարվող աշխատանքը, որը հավասար կլինի p դելտա v։ Դե ի՞նչ։ Մենք արդեն հասկացանք, թե ինչպես ենք ստանում ջերմադինամիկական աշխատանքի հիմնական բանաձևը։ Եկեք վերադառնանք տեսական նյութին։ Այս պիսով եկեք նայենք էկրանին, ստացվում է, որ մենք ունենք երկու հետաքրքիր դեպք։ Առաջին դեպքում, երբ գազն ընդարձակվում է, արտաքին ուժի աշխատանքը լինում է բացասական, քանի որ մեր արտաքին ուժի ամբողջ իմաստը ճնշելն էր, եւ այստեղ հակաճնշում տեղի ունեցավ, գազը ընդարձակվեց։ Իսկ այ գազի ներքին աշխատանքը եղավ դրական, քանի որ գազի մասնիկների ամբողջ նպատակն էր ընդարձակվել եւ տարածվել ամբողջ ծավալով։ Երկրորդ դեպքում, երբ մենք ունենք գազի սեղմում, արտաքին ուժի աշխատանքը լինում է դրական, քանի որ մեր արտաքին ուժերը ուզում են գազը ճնշեն ինչքան հնարավոր է շատ։ Իսկ այ գազի աշխատանքը դառնում է բացասական։ Եթե խոսենք այս երևույթի մասին մաթեմատիկական լեզվով, քանի որ կարևոր է նաև մաթեմատիկական տեսքով փորձել ապացուցել այս երևույթը, մենք ունենք դելտա v, որը որ հավասար է մեր վերջնական ծավալի եւ սկզբնական ծավալի տարբերությանը։ Առաջին դեպքում մենք ունենում ենք գազի ընդարձակում, նշանակում է մեր երկրորդ ծավալը լինում է ավելի մեծ, քան առաջինը, եւ հետեւաբար իրենց տարբերությունը լինում է դրական, մենք ունենում ենք դելտա v, որը որ մեծ է 0-ից, ապա ստացվում է, որ մեր աշխատանքը փոքր է 0-ից, քանի որ հիշում ենք, աշխատանքը ուներ մինուսի նշան։ Այսինքն, ունենում ենք բացասական արտաքին ուժի աշխատանք։ Իսկ եթե խոսենք
գազի հենց ներքին աշխատանքի մասին, ապա այն կլինի դրական, քանի որ հիշում ենք, որ գազի աշխատանքը հավասար էր արտաքին ուժի աշխատանքին, սակայն բացասական նշանով։ Իսկ քանի որ արտաքին ուժի աշխատանքը արդեն իսկ ուներ բացասական նշան, իրար զրոյացնելով մենք ստանում ենք դրական աշխատանք։ Երկրորդ դեպքում, երբ որ մենք խոսում ենք գազի սեղման մասին, մենք տեսնում ենք, որ մեր երկրորդ ծավալը շատ անգամ փոքր է լինում առաջին սկզբնական ծավալից։ Հետևաբար, մեր դելտավեն փոքր է լինում 0-ից, տեղի ունենում սեղմում։ Իսկ եթե խոսենք արտաքին ուժի աշխատանքի մասին, մենք տեսնում ենք, որ այդ աշխատանքը լինում է մեծ 0-ից, քանի որ մեր դելտավեն փոքր է 0-ից եւ այդ մինուսի նշանի հետ միասին ստանում ենք դրական արժեք։ Իսկ եթե խոսենք գազի հենց ներքին աշխատանքի մասին, որը գազը կատարում է, այն լինում է բացասական։ Դե ի՞նչ, թե ֆիզիկական, թե մաթեմատիկական իմաստը գազի ընդարձակման եւ սեղման հասկացանք, անցնենք առաջ։ Հիմա քննարկենք աշխատանքի երկրաչափական մեկնաբանությունը։ Երկու դեպք ունենք։ Առաջին դեպքում մենք ունենում ենք V1 եւ V2 ծավալով ձևավորված մի դեպք, որտեղ ի դեպ նկատում ենք, որ մեր ճնշումը մնում է հաստատուն, քանի որ ծավալի բոլոր արժեքների փոփոխմամբ մեզ մոտ ճնշումը չի փոխվում։ Եվ եթե նայենք այս դեպքին, կարող ենք վստահորեն ասել, որ հնարավոր է ստանալ այս դեպքի աշխատանքը պարզապես հաշվելով այս ունեցած գրաֆիկի մակերեսը, որը ունի ուղղանկյան տեսք։ Այսինքն, այս դեպքում կարողանում ենք հեշտորեն հաշվել աշխատանքը։ Հիշեցնեմ, որ քանի որ մենք խոսեցինք չփոփոխվող ճնշման մասին, այս պրոցեսը կոչվում է իզոբար։ Անցնենք երկրորդ դեպքին։ Երկրորդ դեպքը մի փոքր ավելի բարդ է, քանի որ ունի կորաձև տեսք։ Հետևաբար մակերես հաշվելն էլ կլինի մի փոքր մարտահրավերային։ Բայց ինչևէ, եթե մենք հանկարծ վերցնենք մեր դելտա V-ին խիստ փոքր, այսինքն պատկերացնենք այնքան փոքր, որ այն դառնում է գծի չափ, եւ այն բազմապատկենք ամբողջ մեր ունեցած V-երի քանակով, մենք կունենանք ամբողջական մակերեսը մեր ստացվող գրաֆիկի, այսինքն կստանանք նաև այս պրոցեսի աշխատանքը։ Սակայն կուզենամ նաև հուշել, որ հնարավոր է ստանալ այս պրոցեսի աշխատանքը գումարելով բոլոր V արժեքներին համապատասխան աշխատանքի արժեքները եւ վերջնական գումարը կլինի մեր վերջնական պրոցեսի աշխատանքը։ Կուզենամ նաև նշել, որ շատ անգամ ավելի հեշտ է ստանալ այս պրոցեսի աշխատանքը պարզապես հաշվելով գրաֆիկի ինտեգրալը։ Իսկ թե ինչպես հաշվել ինտեգրալը, կծանոթանաս 12-րդ դասարանի մաթեմատիկայի բաժնում։ Անդրադառնանք մեր հարցերին։ Այսպիսով, ինչ է ուսումնասիրում ջերմադինամիկան։ Մենք հասկացանք, որ ջերմադինամիկան ուսումնասիրում է մակրոսկոպական պարամետրերի փոփոխությունը, այն է՝ ջերմանքանակը, ներքին էներգիան եւ աշխատանքը։ Անցնենք երկրորդ հարցին։ Ինչ է աշխատանքը առհասարակ եւ ինչպիսին է այն ջերմադինամիկան։ Մենք խոսեցինք աշխատանքի թե բառային իմաստի, թե ֆիզիկական իմաստի եւ թե ջերմադինամիկայում աշխատանքի էության մասին։ Ջերմադինամիկայում գազի աշխատանքը հնարավոր է նկարագրել, օրինակ, գազի սեղման եւ ընդարձակման ժամանակ։ Անցնենք վերջին հարցին։ Ինչպիսին է աշխատանքը գազային օրենքներ ուսումնասիրելիս։ Մենք նկատեցինք, որ երբ որ խոսում են գազային օրենքների մասին, օրինակ, անդրադարձանք իզոբար պրոցեսին, կստանանք որոշ գրաֆիկներ, որոնց մակերեսը հաշվելով մենք կստանանք վերջնական աշխատանքի տեսքը։ Իսկ հիմա անդրադառնանք աշխատանքին որպես առօրյա կիրառություն ունեցող երևույթ։ Ինչպես տեսնում ենք պատկերում, մենք կատարում ենք աշխատանք ամեն պահին, թե մարզվելիս, թե ինչ-որ առարկաներ տեղափոխելիս, եւ թե վերջապես լցնելիս մեր մեքենայի մեջ անհրաժեշտ վառելիքը։ Եվ երբ մեքենան օգտագործում է այդ վառելիքը, ըստ էության նա կատարում է աշխատանք։ Դե ի՞նչ, աշխատանքը փաստորեն կատարվում է ամենուրեք, պարզապես պետք է նկատել։ Այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Շնորհակալություն։